այսօր ժողով է Վեհարանում տեղի ունենում, կմանրամասնեք ինչ ժողով է։ Տեղյակ չեմ Վեհարանի ժողովից։ Բայց վարդապետերը հենց կարծես ժողով ունեին։ Վարդապետերը ժողով։ Այո, վարդապետների ժողով կար քննարկում։ Մտահոգությունները այսօրվա ինչ էր կատարվում, ինչ էր դիրքորոշումների մասին հետո մենք կարտահայտվենք։ Իսկ այն Եւ այն հարցը, որ քննարկվում է եղել, մենք տեսանք հրապարակումներում, որ կարգալուծության հարց է քննարկվել, դա բացարձակ սուտ է, նույնիսկ մտներից ծայրով չի անցել, եւ դա մեր իրավասություններից դուրս է։ Չէ, ձեր այստեղ քանի որ երկու ժողով է տեղի ունենում, վարդապետերի ժողովի մասին։ Ասեցի, մեր մտահոգությունները մեր միաբանական կյանքի ինչ է տեղի ունենում, քննարկումներ ընդհանուր առողջ, բայց ինչ դիրքորոշումներ կլինեն եւ ինչ կարտահայտվի, դա մենք կանենք հետո։ Երեկվա հոգեվորականների հարցը, որոնք հանդիպել են Փաշինյանի հետ։ Չեմ կարող այդ մասին, այդ հարցերին չեմ կարող պատասխանել։ Շնորհակալություն։ Իհարկե միաբան է, միշտ միաբան է եկեղեցին։ Վեհափառին ամեն դեպքում հեռացնելու նպատակ է իշխանությունը դրել, կհաջողի Դու ասացիր միայն միաբանության հետ կապված հարցեր։ Մյուս հարցերին չեմ կարող արտահայտել կարծիք։ Չեմ կարող։ Շնորհակալություն։